շարունակվում է 3 նամակ բելայց հեռուստասերիալը։ 72 ժամը կանցնեն և գոշին բաց կթողնեն հանցանքի ապացույցների բացակայության պատճառով։ Իսկ ինչ վերաբերվում է գեներալի վարորդին, ամենայն հավանականությամբ կամ չեն գտնի նրան, կամ էլ կգտնեն մահացած։ Քիչ հավանական է, որ գոշը այդպիսի վկայի մասին չհոգա։ Եվ ամենահետաքրքիրը նա է, որ գեներալի շրջապատում շատ են գոշի մարդիկ, այսինքն գեներալը հակամարտության մեջ մտնելով գոշի հետ փաստացի վտանգում է իր կյանքը, և չի բացառվում, որ այնուամենայնիվ գոշը կարողանա գեներալին վնասել, չնայած նույնիսկ այդ դեպքում դժվար թե գեներալի հետ պատման լինի և գեներալը կապակինվի։ Իսկ ինչ վերաբերվում է Ռիպային, անշուշտ Ռիպան կապակինվի, բայց հարց է առաջանում, վերջի վերջո Ռիպան ում է միանալու, նշանին թե ասկոյին։ Չնայած նրան, որ նշանը սիրում է Ռիպային, բայց կարծես թե չի կարողանում Ռիպային տեսնել իր կնոջ դերում, այլապես բժշկու հետ խոսալու ժամանակ չէր ասի, որ Ռիպան իր ծանոթն է, երևի թե նշանի համար այնուամենայնիվ մեծ նշանակություն ունի Ռիպայի անցյալը, իսկ ասկոյի համար կարծես թե Ռիպայի անցյալը ընդհանրապես նշանակություն չունի, այնպես որ այստեղ հարցական է առաջ գալիս, թե վերջի վերջո ում հետ կմիանա Ռիպան, թե ինչ հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլոր իմանալու համար։